Պարոն Վարդանյան, կպարզաբանեք, ազգային ժողովը հիմա մենք կարող ենք հայտնել, որ վավերացրեց Հռոմի կանոնադրությունը, թե դեռ պետք է նախագահին ուղարկվի նախագիծը, ինչպես է ճիշտ իրավական։ Ցանկացած միջազգային իրավական փաստաթուղթ անցնում է հետևյալ ընթացակարգ. Ազգային ժողովի կամ ազգային խորհրդարանի կոմիտեի վավերացվելուց հետո, համապատասխան որոշում կայացնելուց հետո, այն ուղարկում է երկրի նախագահին, որը այդ որոշման հիման վրա պատրաստում է այսպես կոչված վավերագիր կամ instrument of ratification, որը պետության կողմից ներպետական ընթացակարգերը ամփոփելու վերաբերյալ փաստաթուղթ է հանդիսանում, եւ այն պահից, երբ այդ փաստաթուղթը հանձնվում է միջազգային պայմանագրի ավանդապահին, այսինքն այն սուբյեկտին, որը կոչված է հավաքագրել բոլոր այդ միացումները, բոլոր վավերացումները, դրանից հետո 60 օր անց կանոնադրությունը այս պայմանագրի պարագայում մտնում է ուժի մեջ։ Պարոն Վարդանյան, տեսեք դուք վավերացումը հիմնավորեցիք, որ Արցախահայերի ցեղասպանությամբ է դա պայմանավորված, բայց ցույց տվեք միջազգային որևէ կառույցի որևէ որոշում, որ այս ընթացքում Ադրբեջանը հաշվի առել։ Ինչ երաշխիքով ենք մենք հերթականին համաձայնում, երբ որ դա է մարտահրավերներ ունի ռուսական Ռուսաստանի կողմից։ Ես պետք է ասեմ հստակ եւ շատ պարզ, այն որ բազում հանցագործներ գտնվում են ազատության մեջ, դեռևս հիմք չի որևիցե մեկի համար վիճարկելու կամ անվավեր ճանաչելու քրեական օրենսգիրքը։ Այն արարքները, որոնց համար նախատեսում է պատասխանատվություն միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը, բավականին երկար ժամանակ, որոշները արդեն մոտ 1 դար հանդիսանում են քրեորեն պատժելի զարգացած երկրների օրենսդրության մեջ, և մենք որևիցե խնդիր չենք տեսնում այս փաստաթուղթը վավերացնելու առումը։ Այն, որ դուք ասում եք, որ կան միջազգային դատարանի որոշումներ, որոնք չեն կատարվում, մենք արձանագրում ենք այդ փաստը և իհարկե գողնակությամբ չենք կարող ասել, որ գոհենք այդ իրավիճակից, բայց դրա հետ զուգահեռ որևիցե մեկը նախ չի կարող վիճարկել այն, որ Ադրբեջանի վարկագիծը դիտվել է որպես ոչ իրավաչափ, և կներեք, մենք որևիցե փաստաթուղթ նախկինում չունեինք, որում ընդհանրապես որևիցե անդրադարձ էր կատարվել Ադրբեջանի հանցավոր գործողությունին։ Այո, ստատուտը պետք է վավերացվեր 20 տարի առաջ, այո, գուցե Գուրգեն Մարգարյանի դեպքը պետք է լիներ այն դեպքը, որը պետք է փոխանցվեր միջազգային քրեական դատարանի ուսումնասիրությանը, գուցե մենք ավելի ակտիվ և ավելի ակտիվ եղանակով պետք է ընդգրկվենք այս գործընթացի մեջ։ Միջազգային հանրությունը Ալիևին սանկցիաներ կիրառելու հարցում որոշումը անգամ չկայացրեց, հիմա որքանով է հավանական, որ հնարավոր քրեական պատասխանատվության ենթարկվի։ Միջազգային հանրությունը սանկցիաներ դեռ չի կիրառել, մեկ, սկսենք արձանագրենք, երկրորդ էլ եմ ասում, այն որ սանկցիաներ չեն կիրառել, դեռևս չի նշանակում, որ վարկագծ օրինականն է, եւ ես չեմ հասկանում մի բան, շատ անկեղծ բոլորին պետք է ասեմ, ես չեմ կարող հասկանալ հետեւյալը, եթե դուք ընդունում եք, որ վարկագծը ոչ իրավաչափ է, եթե վարկագծը հանցավոր է, ապա այդ հանցավոր վարկագծի դեմ դու պետք է պայքարես այնքան ժամանակ, քանի դեռ այն շարունակում է հանցավոր մնալ։ Եվ այն հանգամանքը, որ այս կամ այն պետությունը կամ այս կամ այն միջազգային կազմակերպությունը դեռևս ռեակցիա չի տվել այս կամ այն իրավախախտման վրա, դեռևս չի նշանակում, որ այդ արարքները իրավախախտում չեն։ Ինչ վերաբերում է, գիտեք, քրեական պատասխանատվության։ Դե նշում եմ, որ ստատուտը ընդունում է Ալիևին քրեական պատասխանատվության հնարավորության։ Ստատուտը ընդունում է հանցավորության զոհ դարձած բոլոր անձանց իրավունքների պաշտպանության համար, այն ընդունում է հավանական հանցագործներին, այո, կամ իրենց պետության տարածքում, կամ միջազգային քրեական դատարանի կողմից պատասխանատվության ենթարկելու հնարավորությունները նախատեսելու համար։ Կողմնորոշիկով ասել է, որ առաջարկներ է ուղարկվել Հայաստանին, բայց հաշվի չի առնվել։ Ռուսական կողմի հետ պարոն Կիրակոսյանն է եղել բանակցային գործընթացի մեջ, մենք առաջարկել ենք կանոնադրության 98-րդ հոդվածի 2-րդ մասի տրամաբանության կնքել երկու համաձայնագիր, որով կբացառվի որևիցե տեսակի մանիպուլյացիաները կապված ռուսական կողմի եւ միջազգային քրեական դատարանի առաջարկությամբ։ Ես հետեւյալ իրանց առաջարկը չգիտեմ ինչպիսին է եղել, բայց միջազգային քրեական դատարանի կանոնադրությամբ վավերացումը չէր կարևորույթի եղանակով չտեղավորել մեր արտաքին քաղաքականության օրակարգում։ Ինչ վերաբերվում է, կներեք, ինչ վերաբերվում է Ռուսաստանի Դաշնության նախագահի այցին Հայաստան, նախ պետք է ասեմ հետևյալը, բազմիցս ասել եմ, այսօր կրկնել եմ կարծես թե ազգային ժողովի դահլիճում եւ լրատվամիջոցներին, որ երբեք միջազգային քրեական դատարանի պրակտիկայում չի եղել, երբ
երկրի գործող նախագահ փոխանցում միջազգային քրեական դատարանի։ Սա մեկ, երկրորդը։ Ես անձամբ համարում եմ, որ միջազգային քրեական դատարանի կայացման տեսանկյունից ՄԱԿ-ի Համատարակության խորհրդի մշտական անդամ երկրի նկատմամբ նման ակտեր կայացնելը կարող է խոչընդոտի դատարանի հետագա կայացումը, սա էլ ենք արձանագրել։ Երրորդ, արձանագրել ենք, որ անկախ ամեն ինչից, անկախ դրանից ստատուտը կվավերացներ, թե չէր վավերացվի, Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները այնպիսին էին, որ ստատուտի 98-րդ հոդված 2-րդ մասի հիման վրա համապատասխան համաձայնության համաձայնագրի արկայությունը մշտապես օգտակար կլիներ երկում հարաբերությունների զարգացման համար։ Դուք եւս հա պնդում եք, որ որևէ վտանգ չկա, եթե Վլադիմիր Պուտինը գա։ Դա երբեք, դա կներեք էլի, ինձ մի հատ հարց է ուզում, ես մի հարց է ուզում եւ շատ հստակ։ Մենք ունենք իրավիճակ, երբ 2020 թվականից ի վեր մենք բախվում ենք բազում միջազգային հանցագործությունների հետ, ռազմական հանցագործություններ, մարդկանության դեմ ուղղված հանցագործություններ, հանցագործություններ, որոնք իրենց բնույթով հակաբարոյական են։ Մենք խոսում ենք դրա մասին, ձեր եթերները ողողված են նման հայտարարություններով, յուրաքանչյուր քաղաքացի ասում է եւ որակում է այս արարքները որպես ցեղասպանություն, մարդկանության դեմ ուղղված հանցագործություն, ռազմական հանցագործություն։ Համացանցը ողողված է սարսուռ տեսարաններով, թե ինչպես են ադրբեջանցի հարվածում եւ ոտնձգում քաղաքացիական անձանց նկատմամբ։ Այս ամենով հանդերձ իմ մոտ զարմանք է առաջանում, թե ինչպես կարելի է դեմ խոսել կամ ինչ որ վերապահումներ ունենալ մի գործիքի դեմ, որը ստեղծված է նման արարքները կանխելու եւ նման արարքների համար համապատասխան անձանց պատասխանատվության կանչելու համար մտահոգություններ կային։ Բացասական մարտահրավերներ, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ինքնիշխան պետություն իրավասու է ինքը որոշել, թե որ միջազգային իրավական փաստաթուղթն է վավերացնում, մեկ, եւ ես համոզված եմ, եւ այդ համոզմունքը ոչ միայն այսօր է ձևավորվել, այլ մշտապես է եղել։ Վիվարկյան, ինչ են շարքում ցաներ հետևանքներ։ Ես ասում եմ հետևյալ, նախ մի ընդհատեք ձեզ, միմյանց, հետո մի ընդհատեք ինձ։ Ես ասում եմ ձեզ շատ հստակ, ես չեմ համարում եւ չեմ էլ կարող համարել եւ իրավունք էլ չունեմ համարել, որ միավորած ազգերի կազմակերպության հովանու ներքո կնքված որևիցե փաստաթղթին միանալը կարող է դիտարկվել որպես ակտ, որը կարող է վատթարացնել երկողմ հարաբերությունները այս կամ այն պետության հետ։ Այստեղ ես կգտնեմ վերջակետ։ Պարոն Վարդանյան, ամեն դեպքում իմ հարցին չպատասխանեցեք, չպատասխանեցիք, ներողություն։ Դուք եւս պնդում եք, որ որևէ վտանգ չկա Վլադիմիր Պուտինին ձերբակալելու, նա անձեռնմխ է։ Եթե այդ հարցը, եթե ես միջազգային քրեական դատարանի կանոնադրության վավերացման հարցը, ձեզ ուզում եմ միայն այդ կոնտեքստում, ես կներեք, չեմ էլ ուզում առադառնամ այդ հարցին։ Խնդրեմ ձեր հարցը, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Վարդան, ինչու 60 կողմ իսկ ինչքան էիք ուզում լիներ։ Մարդկա գործողումը, մարդկա հարգելի պատճառներով ասեմ, տարաձայնություններ չեն եղել։ Տարաձայնություններ, տարաձայնություններ թող որոնի հիմա անդիմությունը իր իսկ համակիրների շրջանում։ Պարոն Վարդանյան, ցանկացած գործընթացի մեջ մտնելիս մենք պիտի հաշվի առնենք նաև ռիսկերը, ինչ ռիսկեր կան սրանից։ Ես էլ եմ ասում, ցանկացած գործընթաց։ Ժորժյան, սա ըստ էության նույն ցեղասպանության կոնվենցիան է։ Ցեղասպանության մասին կոնվենցիան է, որը մենք վավերացրել ենք 91 թվին կար վավերացում, 92, 91-ից 93 թվականներ, էլ տարբեր բաներ կան։ Հիմա ի՞նչ է տեղի ունեցել։ Ո՞նց կարա միջազգային փաստաթուղթը միավորած ազգերի կազմակերպության համապատասխան կառույցում ստեղծված նախագծի հիման վրա ընդունված փաստաթուղթը ո՞նց կարա վատթարացնել երկկողմ հարաբերությունները։ Կներեք, ես մտածում եմ, որ մի փոքր մանիպուլյացիա է սա ամենը, եւ ես առաջնորդում եմ, հետեւյալով ես առաջնորդում եմ այս համանրական նպատակներով կա Հայաստանի Հանրապետության սահմանության մեջ ամրագրված, ես առաջնորդում եմ այն միջազգային պարտավորությունները, որ մենք ստանձնել ենք, դառնալով միավորած ազգերի կազմակերպության անդամ, եւ որպես հայ ես առաջնորդվում եմ նրանով, որ ցանկացած միջազգային բնույթ գրող հանցագործություն պետք է պատժվի, եւ պետք է պատժվի համապատասխան գործիքակազմի միջոցով։ Միջազգային հետադաց ականջալուր չենք լինելու Ռուսաստանից եկող սպառնալիքներին, հաթաթաներին, այսպես ասած, մենք աչք ենք փակելու դրա վրա, ասել ենք, մենք առաջնորդվում ենք մեր համանդրության, մեր շահերով եւ այլն, ու հետո ինչ կլինի, թե գազը կթանկացնեն, ինչ կլինի, մեր ապրանքները կմնա, այսինքն ժողովուրդը դրա հետևանքները ինչպես կկրի, դա այլևս մեզ չի ուզելու, պարոն Սպանի։ Ես եւս մեկ անգամ ասում եմ, Հայաստանի Հանրապետությունը վավերացնելով այս կամ որևիցե այլ տեսակի միջազգային պայմանագիր, որույսի եղանակով չի կարող վատթարացնել հարաբերություններ այս կամ այն պետության հետ։ Ինչ վերաբերում է կներեք
իմ կարծիքով ծայրա եղացած արտահայտությունների պատիժների մասին, ես դրանց կանրադառնամ հետևյալ ընկալմամբ։ Ես կասեմ, որ որևիցե Արարք Հայաստանի Հանրապետությունը չի կատարել, որը ոչ միայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության դեմ է եղել կամ միջազգային պարտավորության դեմ, որևիցե Արարք չի կատարել, որը նաև չի համապատասխանում Ռուսաստանի ստանձնած միջազգային իրավական պարտավորությանը։ Բայց այստեղ կներեք, այս հարցը ինձ շատ ավելի քիչ է հետաքրքրում, քան այն հարցը, որը վերաբերում է մեր քաղաքացիների պաշտպանությանը։ Կներեք, արցախահայությունը այստեղ որպես հանցավորության զոհ պետք է ունենա երաշխիք, որ վերջինս իրավունքները կպաշտպանեն միջազգային մակարդակում։ Եվ այդ մեխանիզմով մենք կգնալու ենք առաջ։ Ասեմ, բացատրեմ, որտեղ շատ չարաշահումներ է լինելու, մարդկանության դեմ ուղղված հանցագործությունների մի տեսակ կա, երբ որ տուժողը իր կամքից անկախ հայտնվում է քո տարածքում, և դա տալիս է դատարանին իրավազորութային հիմք քննության առնել նաև այդ արարքները։ Իսկ ինչու Արցախը հայտնվեց այս կարգավիճակում։ Այդ հարցին խնդրում եմ պատասխանեք այն անձանցից, ովքեր վերջի շրջանում ստանձնել են Արցախի ղեկավարությունը։ Շնորհակալություն։ Հնարավորություններ կա հետ վերելու եւ այն որ մակարդակություն է ուղարկում միավորած ազգերի, միավորված ազգերի կազմակերպության առաքելությանը, որը Ադրբեջանի իշխանությունների ուղեկցությամբ այցելել Լեռնային Ղարաբաղ, ես այս փուլում չեմ անդրադառնում, մի պարզ պատճառով չեմ տեսել վերջնական եզրակացությունը, բայց առնվազն պետք է հստակ արձագանքեմ, նշելով, որ շատ զարմանալի է, որ այդ պատվիրակությունը ի վերջո գալիս է Արցախ այն ժամանակ, որ Արցախը ամբողջությամբ հայաթափված է, եւ զարմանալի են այն գնահատականները, որ տարածվել են Մամբուլում կապված այդ պատվիրակության այցի եւ նրանց կողմից տեսածի հետ։ Մենք պետք է հետագա ուսումնասիրություններ անել եւ հասկանալ, թե ՄԱԿ-ի կենտրոնակայանը եւ ՄԱԿ-ի քարտուղարությունը եւ ՄԱԿ-ի անդամ պետությունները այդ համատարմության խորհրդում արդյոք կիսում են միջազգային ազգերի կազմակերպության Ադրբեջանում տեղակայված այս փոքրիկ պատվիրակության կարճաժամկետ այցի արդյունքները, որը ի դեպ տողերի արանքում նշվում է, որ չեն կարողացել այցելել հերրավոր հատվածներ, սահմանափակվել ենք միայն Ստեփանակերտով, Լաչինի միջանցքով եւ ինչ որ մի այլ բնակավայրով, եւ որը նաեւ զարմանք է արտահայտել, թե ինչպես մի քանի օրում բնակչությունը կարող էր այսպես կներեք շատ շագրտավոր ասեմ հոդս ցնտեր։ Միավորած ազգերի կազմակերպությունն էլ պետք է իմ կարծիքով համապատասխան հետևություններ անի սրանից։ Պարոն Վարդանյան, շատ կարճ, գոհ է արդյոք Հայաստանի Հանրապետությունը միջազգային հանրության արձագանքից։ Ոչ, եւ սրա մասին խոսել է եւ Արադ Միրզոյանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, եւ սրա մասին խոսել ենք մենք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիայժողում, մենք շարունակելու ենք խոսել սրա մասին, մենք այն, որ Արցախը կարող է հայաթափվի, ես անձամբ իմ ԵԽՎ Ումբարյան նստաշրջանի ելույթում եմ նշել, որ սա բերելու է ելքին, մարդիկ դուրս են գալու, դալինելու է լատինական այդ էքսոդուսի շրջանակներում, այ մարդիկ պարզապես լքելու են Արցախը որպես այդպեսին։ Մենք սա մասին խոսել ենք, եղել է բավարար արձագանքը, ոչ, կներեք, բայց մի պարագայում մենք ունենք արձագանք, որը բավարար չի, մյուս պարագայում մենք չունենք արձագանք, եւ շատ զարմանալի է, որ մեր բարեկամ պետություններից ոմանք առ այսօր հստակ չեն արձագանքել ոչ միայն այն իրավիճակին, որը տեղի ունեցել Հայաստանում, ոչ միայն այն արարքներին, որոնք տեղի ունեցել Արցախում եւ կապված են Արցախի իշխանությունների հետ, այլ նաեւ չեն անդրադարձել այնպիսի խախտումներին, որոնք դիտարկվում են իրենց իսկ քրեական օրենսդրության մեջ որպես ամենածանր հանցագործություն։ Դուք Սեմիջան, դուք պատասխանեցիք, հակադրվեցիք։ Գիտեք, պետության էջ բացել եւ փակելը միայն հրամանագրով չեն անում, եւ իմ համար կասկածելի եւ անհասկանալի է, թե ոնց կարելի է նման հրամանագիր ստորագրել։ Այսքանով խնդրում եմ այս հարցին չանդարադառնալ։ Ես ՄԱԿ-ին անդրադառնամ։ Պարոն Վարդանյան, դուք ասեցիք ձեր գնահատական առաքելության, կարծեք թե հակասում է Հայաստանի իշխանության նոր վավերացրած ստատուտին, որովհետեւ եթե դուք արձանագրում եք, որ ՄԱԿ-ը որպես կառույց ուշացած է այցելել Արցախ եւ որպես առաքելություն ճիշտ չի իրականացնել, ի՞նչ երաշխիքով մենք այդ կառույցի հերթական փաստաթղթին միանում։ Մի հարց եմ ուզում ձեզ տամ, էլի։ Ես ձեզ տամ այդ հարցը։ Իսկ օրինակ, եթե չվավերացնենք մեր երաշխիքային համակարգը, ինչով էր բարելավվելու։ Եվ երբ որ ես ասում եմ, քանի երբ թե չեք լսում նաև այլ լրատվամիջոցների կողմից բարձրացած հարցերին, երբ որ ես ասում եմ, այո, ՄԱԿ-ը արձագանքել է, ուշ է արձագանքել, բավարար չի մեզ այդ մակարդակը,
չեք լսում, որ կան որոշ երկրներ, որոնք ընդհանրապես չեն արձագանքել։ Ինչի՞ սրա մասին չեք խոսում։ Այսքանը, շնորհակալություն։ ՄԱԿ-ի կանոնադրության, ՄԱԿ-ի կանոնադրությանը միացել ենք, դեռևս 92 թվականին միջազգային քրեական դատարանի կանոնադրությանը միանալու ենք շուտով, որտեղ վավերացման գործընթացը սկսելը, ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր առջև դրած սահմանադրական նպատակները իրագործում է։ Մի հարց, ճշտող հետադարձ ուշ տրվեց, որ թվականների վրա է։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում Ադրբեջանի կողմից անձազրծված առաջին ագրեսիվ գործողություններին, դա 21 թվականի մայիս ամսվանից։ Դատարան իրավազորություն կունենա քննելու այն բոլոր արարքները, որոնք տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության տարածքում 2021 թվականի մայիսի համապատասխան ամսատույց սկսած։